Մեկ զոհվեք, բխես կենթանի ընդհանրապես։ Ոչ adekvat վարկագիծը ում մասին է։ Ռոբինը զացնելու եմ։ Դավկա։ Հա, էլի, Թաթան ջան։ Արգանքներս աղբերներին։ Շարունակենք վայելել ուտեչկա տված voice-ը։ Կարծում եմ եւս պետք է պսիխոյի թուղթ տանել։ Բարև ձեզ, գոհ եք Քարոզարշավից, հա, իսկ այն նրանք, ովքեր եկել են մեր նախընտրական վակցինացիա ստենդափին, արդեն պատվաստված են ու չեն ներվայնանում այս ամեն ինչից, բայց լավ լուր, հունիսի 4-ին նորը ունենք։ Իսկ ով որ չի եկել եւ երկրում չի, ապա կարող եք մեզ հետ լինել ձեր լայքերով եւ Patreon-ին միանալով կամ էլ ռադեղնել այս երկրից։ Իսկ մեր գլխավոր գործիքեր GTB Holdings-ը բերեց Afrojack-ին, շատ լավ անցավ Afrojack-ի համերգը, բայց այդ ողջ ընթացքում նրանք չէին դադարում արմատուրա ձուլել։ Որովհետեւ դա գերմանական տեխնոլոգիաներով է ու այնքան լավ է ձուլված, որ Afrojack-ի հետ 1.5 տոննա սուվենիր դրեցինք արմատուրա։ Եղիցի լույս։ Մայիսյան զեղչեր դոմուսում։ Մինչև 33% ջահերի 100 եւ ավելի տեսականու համար, որպեսզի դուք լուսավորեք ձեր կյանքը։ Ընտրեք ժամանակակից եւ ոչ այն լուսավորություն ձեր տան եւ ինչու ոչ ձեր կյանքի համար։ Մանրամասները domus.am-ում։ Դոմուս, ամեն ինչ քո սրտով կամ ձեր, նայած ինչքան մոտ ենք իրար հետ։ Դեգի մոտներս չեպե է, այն բնակարանի տեսարանն եք նկարում ու ամեն ինչ թարս է, մեզ բաց շագանակագույն լամինատ է պետք։ Հեսա հենց հիմա բոլոր գործերս թողնում եմ, քշում եմ շինանյութի խանութ լամինատի հետևից։ Քեզ ինձ էլ պստլիկ մաղարիչ։ Բաղնիկի սալիկները սցենարով բեժ են, իստեղ եսի ինչ գույն է։ Բայց մաղարիչը արդեն լավ կաթու մածուն կերած մաղարիչ է։ Ահա, Շատ խառնես։ ահա որ, խցանում վազվզոտ։ Դիվանի ոտքը ջարդվեց, մի տեղից գթի բեր։ Հա, ու մեկ էլ հերոստացույցը փչացավ։ Հիմա ինչ քշեմ քաղաքի մյուս ծեր կահույքի խանութ, հետո էլ տեխնիկայի մաղարիչը արդեն տիեզերքից երևում է։ Մի բան կմտածենք, դու մենակ բեր։ Հա, գալիս եմ։ Domus, ամեն ինչ մեկ վայրից։ Մի կերպ հաստրեցի, չեմ լսում կախարդական բառը։ Շնորհակալություն։ Մաղարիչ, 1000 հատ խանութ եմ մտել քո խաթր։ Դոմուսի կայքը բացել եմ, մտքովդ ինչ անցնում է պատվիրի։ Դու գիտեիր, որ դոմուսում ամեն ինչ կա։ Եվ այսպես նախընտրական քարոզարշավը շարունակվում է, չնայած էլ մեզ պետք չի, արդեն հոգնել ենք, չենք ուզում։ Մարդիկ բոլորը արդեն գիտեն ով ու Ահա, մարդը, էլի, կարծիքը շատ ձևավորվել կամանա։ է, էլ բերեք էլ արդեն ընտրությունները։ Մանավանդ որ քանի գնում է, մարդկանց հետ շփումը ավելի ու ավելի տարօրինակ է դառնում, ու մարդկանց խնդրանքները հաճախ շատ տարօրինակ են լինում։ Կարող եմ տեսել, պարոն Փաշյան, շնորհակալություն։ Մի հատ հարցելի 23 թվին եմ ձեզ դիմելի Գայգիլոյի մանկապարտեզի բացման օրը իմեյլի հարցուկ։ Ինչ հարց է։ Էնետիպայցիա հիվանդություն որ կուկուլի։ Ինչա պետք է անել։ Ինչ հետ կապված։ Կուկուլի հետ կապված։ Գիտեմ, դուք հիմա մտածում եք, մերապե, քաղաքացին հենց նոր դիմեց վարչապետին պուպուլի հարցով։ Հա։ Ու հա, Ձեզ չթված մենք 5 անգամ այս կտորը նայել ենք ու այո, գործը արդեն ասավ պուպուլային որոշակի հարցադրումներին։ եւ ինչ լուծում ենք տալու պուպուլին։ Ուզում մանրամասորեն այդ երեխեքի հարցը։ Ապավագրությունը չի զբաղվում այդ հարցը։ Ասա չէ։ Դե կնայենք եղբայր։ Հիմա չեմ կարող։ Ես ձեզի 23 թվին։ Հիմա օրենք հարկելում այլ նյութական խոստում տալու, հետո կնայենք։ Սիրելի քաղաքացիների պուպուլները կնայենք ընտրություններից հետո, իսկ մինչև դա ուրոլոգ Դավիթ Տոնոյան, ձեր պուպուլը ապահով ձեռքերում է։ Իսկ ընտրություններից մի անգամից հետո Մարթա իր հաջաթը գրկում է ու Մելիք Ադամյան։ Լավ։ Կառավարության շենքը չմտածեք ՀԿ-ի գրասենյակ, no, չգրկեք հաջաթը գնահատեք։ Անջաշության դուր բացում։ Ես արդեն սիրք ես վեր եի կենում որ գնայ, բայց լավա դու No. սաստեցիր։ Այդ ընթացքում են դենսա որ ընդդիմության խոստումներն էլ մի քիչ տարօրինակ են դառնում։ Սամվել Կարապետյանը խոստանում է,
ապահովել անվճար կրթություն։ Ահեն, այստեղ արդեն պետք է կանգնել։ Էդգար ջան, անվճար կրթությունը, всё, արդեն լավ խոստում է։ Всё։ Բայց անգամ լավ խոստումը վատ վերջաբանով կարա այսպես ջրվի։ Խոստանում է ապահովել անվճար կրթություն մեր երիտասարդների համար, որքան որ դա հնարավոր է։ Որքան որ հնարավոր է, դա լավ խոստում չի, որտեվ դրա մեջ մտնում է նաև, ասենք, 2 հոգու տալիս եք անվճար կրթություն, ու ասում եք, ո՞նց 2 հոգու, ասում եք, ասել եմ, որքան հնարավոր է։ Իսկ բարերարից ինչ եք սպասում։ Անհնարն ու հնարավորը ազգային բայերից են, որ ուսումը լրիվ անվճար կլինի, всё։ Ու ցանկալի է նաև ուտելը, հագնվելը, էլի անվճար, որքան որ հնարավոր է։ iPhone եղենը։ iPhone եղենը, հա։ Հա, ու նաև այսենց Բազային։ վաճառողները կազատվեն հարկերից։ Պետք է օրինական անես։ Ինչ օրինակ։ Պետք է օրինական անես, ինչ անում ես։ Չես կարա։ Եղբայր չես կարա ձգնագողությամբ զբաղվես, հետո ձգնագողությունդ բերես փողոցային առևտրի տեսքով ստեղ։ Ես եմ ուզում ազատ, ես եմ ուզում թակավորկապես ազատ։ Եղբայր չես։ Ես եմ ուզում ասեվան դու սարքեմ։ Գեղարքունիքը հա երիտասարդը ապուրիրա բարոյի մեջ ծախում էր ձուկ առանց թղթաբանության, ինչը вообще-то մեր մեջ ասած օրենքի խախտում է, բայց քանի որ այդ օրը Ավենյանը դոբրի պոլիցեյսկին էր, ի տարբերություն Նիկոլի, նա փորձում էր տենց բարի ձևով բրթել դեպի օրենքի դաշտ Գեղարքունիքը հայուն։ Ավյանը ժեստերի լեզվով բացատրեց, որ ջուրը պուջուրինն է, խոսքը մեծինը։ Դու սարքեմ։ խմես։ Ես եմ ուզում տեվան սու սարքեմ։ Սու սարքես։ Էշորտին։ Արդար քրտինքով պետք է վաստակես։ Իմ արդար քրտինքով։ Չես կարող ապորինի ճանապարհ։ Դե ցուկ չեմ ծախում, ասա դա դու տարեսկի տոնում ածորն։ Ջուրը թմի։ Գտաս։ Չես տա։ Մարդը ուզում է լավ ապրել, այդ ջուրը հերիք չէ, այդ մարդը вообще սևանից անդեղ լիքը ջուր կա, մի շիշ ջուր ինչ պետք է անի իրան։ Առայժմ էս մի շիշ ջրով յոլա գնա մնացածը ընտրություններից հետո։ Իսկ այդ ընթացքում Փաշինյանին շարունակում են ռաստվել տարօրինակ մարդիկ։ Ինձ հակախված Զիշեցիր։ որտես մտածեցի Որ փախցրի քեզ ինձ։ որտես բախտից Փախցրեց ու չի հիշում։ Դրա համար կարող է գայթակղվի, փորձի մի հատ էլ անենց փախցել, որ այս անգամ լավ տպավորվի։ Դրա համար Փաշինյանը շուտ գնաց։ Բայց փախստելու գոնե մի քիչ կտպավորվեր, բայց առաջարկում եմ ստեղ անգամ տեսնել դրականը։ Քաղաքացին ուղիղ 0 հարց տվեց Պուպուլի մասին, ինչու արդեն լավ անեց, որ կարանք անցնենք առաջ։ Պուպուլի մասին հարցերը քիչ են նաև Քոչարյան ժողովուրդ հանդիպման ժամանակ, որտեղ Քոչարյանը քիմ էր ստեղծում մարդկանց հետ։ Սեփական ժողովրդի գլխին երրորդ անգամ փորձանք մի բերեք։ Փորձանք մի բերեք, այսինքն Նիկոլին մի ընտրեք, այսինքն այնտեղ հավաքված ժողովրդից հիմա ինչ է սպասվում։ Հուշում է պետք որ հասկանան մարդիկ այնտեղ ինչ ռեակցիա տան։ Համաձայն եք։ Այո, բոլորը համաձայն են ուղակի պետք է ժամանակին իշմարտել, որտեղ 8 տարի Նիկոլի իշխանությունից հետո ժողովուրդը մոռացել է ոնց է պետք համաձայնվել Քոչարյանի հետ դահլիճներում։ Քոչարյանը նաև փորձեց մի քիչ բարթացնել վարչապետ դառնալու նշաձողը Փաշինյանի համար։ Պետության ղեկի մարդը մի պետություն, որը ունի մոտ 3 միլիոն բնակչություն, կարծում եմ եւս պետք է փսիխոյի թուղթ անի։ Որ մենք այլևս գժեր պետական ղեկի վրա չունենանք։ Բայց Փաշինյանը Քոչարյանին ինադու առանց պորտկումների, առանց էմոցիաների հանգիստ քարոզարշավ էր արում Երևանում։ Մինչև մի ինդիմադիր հայացքներով տիկին չմոտեցավ Փաշինյանին եւ չմեղադրեց ազգակործան լինելու մեջ։ Հա, Փաշինյանը դա չի սիրում, դրա համար մի փոքր ափերից դուրս եկավ։ Մի փոքր։ Ինչ եմ փոխել։ Եթե դու գրոբն եք, մենք քեզ ձեր կզացնելու ենք։ Եթե դու գրոբն եք, ռոբիներ ենք կզացնելու, կարուգացիներ ենք կզացնելու, գագայներ ենք կզացնելու։ Միով էլի, Սերժին ինչի համար, ինքը вообще չի մասնակցում այս ընտրություններին։ Աչքը վախեցած է, գիտեն, որ եթե Սերժը չի հավակնում ինչ-որ բանի, հաստատ գնալու է այդ բանի վրա։ Լավ, Պրոֆիլակտիկա։ Փորձենք թույլատրել էլի վիճակը, հազիվ դադարել ենք իրար համբալասել, այնց որ եկեք դադարեցնենք սա։ Բայց ոնց որ Փաշինյանը վստահ չէ, տիկիրը հասկացավ, թե ինչ անա անելու Քոչարյանին, դրա համար մի փոքր ավելի մանրամասնեց պլանները։ Եթե դու գրոբն եք, ռոբին կզացնելու եմ։ Ռոբին կզացնելու եմ։ Գնա եմ անել, կզացնելու եմ եւ կզացնելու եմ։ Եթե դու գրոբն եք, ռոբին կզացնելու եմ, կզացնելու եմ։ Ես հայ
Բարոն Փաշինյան, ինձ թվում է տիկինը արդեն ամեն ինչ հասկացավ։ Նենց որ կարող եք վերջում ուղղակի Հայաստանի քարտեզի կնեվիրել ու ճամփել, վсё։ Մանավանդ տիկինը արդեն ուզում է գնա ու ըստ օդում կախված լուրերի իմանա, որ իրան գործից առաջարկում են դուրս գալ այս դրվագի համար։ Դե վերջ, անցնենք առաջ։ Կմտածեք դուք, եթե չեք ճանաչում Նիկոլին։ Ռոբը, միրոպե, արի միրոպե մի գնա, Ռոբը Սերջը, և մյուսները, ովքեր, Տիկինը մտածում էր, որ կարա է տենց հեշտ ֆրա ու գնա, առանց երորդ անգամ լսելու, թե ինչ է Նիկոլը պատրաստվում անել Քոչանին և Սերժին։ Կզացնելու մասին է խոսքը։ Այո, այ դու արդեն սկսեցիր հասկանալ։ Ես շուտ եմ հասկանում։ Բայց Փաշինյանը մտածեց, «Վсё-таки երևի արժի մի քիչ էլ մանրամասնել, թե ինչ անելու ընդդիմությանը»։ դրանք փախածներն են, փախածները, Ֆերարի ֆորսաժով պախել են պատերազմին, մեր երեխեքին են կչել են, մեր երեխեքին են լեչել են, լեքել են, Ռոբին կզած։ Յանի Քոչանին խիեք տենց տոչկել, եթե ձեր ասելով ինքը մեկա չի անցնելու անցողիկ շեմը։ Դե հետո կարող է ոչ մի առիթ չլինի։ Ինչևէ, կինը ամեն դեպքում մազապուրծ եղավ այդ իրավիճակից, մինչև չի պարզել, որ իրան գործից հանելու են ու ամեն ինչ վերջացավ։ Կմտածեք դու, բայց դժողքի դարպասները այդքան հեշտ չեն փակվում։ Ղարաբաղի ակցենտով մասկեքով վիդեո են տարածում, ասում ենք դուք վախկոտ համբալներ եք, ովքեր փախել եք մարտադաշտից, հանեք ձեր մասկեցքը, հանեք ձեր մասկեքը, Ռոբի լակոտներ, Սերժի լակոտներ, Գագոյի լակոտներ, կալուկ, չոքցնելու եմ սաղիկ, հատ մասկեքները կոխելու եմ համապատասխան տեղերը, իմացեք։ Իդեպ, եթե չհասկացաք, որտեղ է համապատասխան տեղը, ասեմ, որ դա այն տեղն է, որտեղից այդ մասկեքը կարող են հանել միայն պրոկտոլոգները։ Ավանեսյանը խիեր այդքան ոգևորվեց, այո, ամեն տարի այդ համաձայն։ Ու вообще, ԿՊ-ն շատ վերջերս չեր ընդունել բարևարկության կանոնագիրք։ Հիմա այս ամեն ինչը չի խախտում այդ կանոնագիրքը։ Ու նորից խի է այս ամեն ինչի մեջ մտցնում Սերժին, որը չի մասնակցում, իր համար տանը լրված գրում է մյուս տարի ապրիլի իր արդարացումը, թե ինչ նկատներ այս անգամ, երբ ասում է, որ Նիկոլը ճիշտ է սխալվեցի, ու չէ, բերում մտցնում է այս ամեն ինչի մեջ։ Բայց առողջապահության նախարարը ոնց որ թե հետո քննադատեց Փաշինյանի վարքագիծը։ Մեր ժողովուրդը չի սիրում ագրեսիա, մեր ժողովուրդը չի սիրում նման անադեկվատ վարքագիծ եւ ես ձեզ վստահեցնում եմ, ամեն այսպիսի դեպքից հետո շենքից մեր աջակցությունը կրկնապատկվում է։ Զուտ կոնկրետության համար էլի ոչ adekvat վարքագիծը ում մասին էր։ Ինչ որ բան ինձ հուշում է, որ ինքը նկատի չունի Փաշինյանին, բայց այն որ սենց դեպքերը կրկնապատկում են իրենց աջակցությունը, դա կարա շատ վատ սիգնալ լինի։ Այդքան պետք չի կրկնապատկել, թողեք ընդդիմությունն էլ մերկու տեղ ստանա։ Իսկ մենք սպասում ենք, որ ամեն վարքյան հանցագործության մասին հաղորդագրություն կներկայացնի Դանիել Յանիսյանը, որովհետև սատկացնել բառը ինքը շատ նման է հնչում սպառնալիքին։ Իսկ Փաշինյանը նաև հանդիպեց երկրպագուների հետ։ 2007 թվից ես իրա երկրպագուն եմ, հավատարիմ է իրա։ Ես սիրում եմ իմ վարչապետին շատ։ Մեկ այլ քաղաքացի հուզվում է վարչապետի հանդեպ սերն արտահայտելիս։ Այ մարդ իրա ցավը տանեմ, էլի մեզի ահագին օգնելա։ Լացելա գալի։ Հանգիստ տատի ջան կամ մորքուր, ես արդեն 44 տարեկան եմ ու շատ դժվարությամբ եմ համակերպվում, որ բոլոր տատիները արդեն վաղուց մորքուր են։ Հիշեք, որ սիրո պերիոդոզը ձեր տարիքում շատ վտանգավոր կարող լինի։ Հաջորդ կանգառը վարորդականից զրկված վարորդներ։ Նրանք ուզում են վերադառնալ ղեկին, շարունակել նախշել Երևանը եւ մերթ հայտնվել Շամշյանի մանրապատումներում։ Հիշելով նաև վարորդական վկայականներից զրկված քաղաքացիներին տված Փաշինյանի այսօրվա խոստումը, մեկ տարին լրանալուց հետո կարող են վերականգնել վկայականն առանց քննության, բայց ոչ թե 13, այլ 6 բալով։ Վարորդներին սա շատ դուր եկավ, ուրեմն Խիեք վատ վարորդներին վերադարձնում քշելու իրավունքը, նայեք ինչքան լավ են նրանք նայվում առանց մեքենա, ասես կուլտուրական օրինապաշտ մարդիկ ոնց որ լինեն։ Իսկ էլի այդ ոնց որ է Nissan նվաստացնող վարորդին, ասես բռնեք, ասեք, օքեյ, դու մարդկանց կյանքն ես վտանգել, լավ, դերեմ վեկալ ես բանալին ու շարունակի վտանգել մարդկանց կյանքերը։ Իսկ այդ ընթացքում ասենք առաջ, նոր ուժը, Մարությանի նոր ուժը ոնց որ вообще հույս չունի, որ կկազմի կառավարություն, որովհետև սա Մարությանի պլաններն են։ Առաջինը եվրոպականացում, այսինքն
ստիպելու են կառավարությանը որպեսի աշխատանքներ տանի, մեր ստանդարտները բարձրացնելու, ոչ թե ուղղակի հայտարարենք, որ մենք հեսա մտել ենք արդեն Եվրոպա ամիջներով, այլ Հայկս, հոգիս, Չեխոսլովակս, նայ ոնց այս ամենը աշխատում մեծահասակների աշխարհում։ Դու դառնում ես իշխանություն ոչ թե որ ազդես կառավարության վրա, որ ինչ որ բաներ անի, այլ որ fucking դառնաս կառավարություն ու անես դա։ Դե հիմա կարող է տեսնել, որ հաստատ չի անցնելու այնքան, որ դառնա կառավարություն, գոնե մյուս ընդդիմադիր ուժերից միասին կազդի կառավարության վրա։ Բայց այդ դեպքում էլ ոչ բոլորի հետ է համագործակցելու։ Չէ՞, իսկ հիմա էլ ազդում է կառավարության։ Ազդում է։ չենք համագործակցելու Քոչանի գլխավորած ուժի հետ, մնացած ուժերի հետ կոալիցիոն շրջանակներում պարլամենտարիզմի ոգու ներքո կփորձենք համագործակցել։ Okay, stop, Հայկս, ինչի ես այդքան ֆիքսվել Քոչանի վրա, չէ որ դու կայացել ես հենց իր օրոք, հարստացել ես իր օրոք ու իր ամբողջ օրոքի ժամանակ մի հատ ծպտուն չես անում, որ ինչ որ բան դուրս չի գալիս իր կառավարման մեջ։ Հիմա խիստ ես դառնություն։ Իսկ ԲՀԿ-ի հետ լրիվ օքեյ է։ ԲՀԿ-ն լրիվ օքեյ է, միացած քաղցր ուժ Հայկ Մարությանի համար։ Ի տարբերություն Քոչարյանի, որի հետ երբեք խնդրեմ չի ունեցել։ Ավելին, Քոչարյանից հետո նայեք ինչքան է վատացել Հայկի գործերը։ Մարությանը քաղաքացիներին ասում է, հիմա ավելի վատ է ապրում, քան 3 տարի առաջ։ Ես ավելի սկսել եմ վատ ապրել, քան միջև եմ ապրել, եւ դա նորմալ է։ Տեսեք։ Այսքան եթե ես վատ ապրելու մասին մի խոսած եմ, որովհետեւ այսքան ամեն անգամ երբ Հայկ Մարությանը փողից բողոքում է, ինձ թվում է Չեխիայի տան շուկան սկում անդեղ։ Բայց ահագին հմեկ դիտած հոպարները ոնց որ լավ էլ տեղյակ էին չեխական այդ գույքերից։ Դուք ինձ այս լավ գիտեք, ես ոնց եմ ապրում։ Տեսեք, հեղափոխական թիմի դե շնորհակալ եմ, որ ես շատ լավ եմ ապրում։ Ես շատ լավ եմ ապրում իմ աշխատանքի շնորհիվ։ Այդ տենց թեթև մոտիվացիա պետք տալ Մարությանին, որ հասկանա ինչքան լավ ապրում։ Նայեք եկեք Մարությանը բարձրացրենք Մարուքյանով։ Էդմոն եւ վերջապես մեզ ինչ է պետք։ Վերջապես մեզ պետք է լույս։ Ասում ենք, սիրում ենք Այո, իդեպ որոշ չար լեզուներ ասում են, որ Էդմոնի պարը արեստական բյով ասա։ Բյով ասարկած։ Նույնիսկ արեստական բանականություն։ Այո, արեստական բանականություններ չի կարա Էդմոնը այսպես բարի։ Արա կարա, գիտես այնքան հասցրեցիր ինձ, որ ես կապ հաստատեցի Էդմոնի հետ ու հա, դա բնական պար էր։ Ինձ թվում է բնական բարը նկատի ունի, որը որ հա ինքը ինչ-որ բան բարել է, բայց ոչ է դի։ Ոչ, հենց դա էր։ Իսկ մինչ ընդդիմությունը փորձում է իշխանությունից խլել իշխանությունը, հանուն հանրապետությանը լրիվ ուրիշ ռադիկալ տարբերվող պլաններ ունի։ Ներկայացնելով ծրագրերը դարձյալ շեշտում են, իրենք ընդդիմությանն են ցանկանում փոխել։ Ընդդիմությունը ձեռքից խլենք։ Դա что ты черт побери несешь քաղաքական ուժը, կամ ընդդիմությունը, կամ իշխանությունը։ Երբ ընդդիմությունից խլում ես իր ընդդիմադիր լինելը, իրանք ավտոմատ դառնում են իշխանություն։ Այդ ոնց որ ասես, եկեք աղքատների ձեռքից խլենք աղքատությունը։ Իսկ եթե քեզնից ամեն դեպքում ինչ որ ձեով խլում են համ իշխանությունը, համ ընդդիմությունը, դու դառնում ես Սերժ։ Բայց նույնիսկ դա չի փրկում Նիկոլի սպառնալիքներից։ Լավ, վերադառնանք հանուն հանրապետության։ Մենք նպատակ ունենք ընդդիմությունը փոխելու, որովհետև կարծում ենք, որ ժողովուրդը չունի իշխանություն ընդդիմության նկատմամբ։ Ժողովուրդը չունի իշխանություն ընդդիմության վրա ու հենց դրա համար ինքը ընդդիմություն է։ Այդ ոնց որ ասես, որ չենք ուզում ժողովուրդը Քոչարյանին սիրի, թող իր փոխարեն մեզ չսիրի։ Հանգիստ եղեք, ժողովրդի անտարբերությունը կհերիքի բոլորից։ Երկրորդ մասում մեզ սպասում է Թաթոյանի բացահայտումը, բոլոր կուսակցությունները այնտեղ ինչ են անում, ու իհարկե Նիկոլ, ինչ անենք, որ Նիկոլը շատ է, ամեն ինչ լցնում է Նիկոլով, հա ու գաղտնալսումներ։ Հոդիսի 4-ին ունենք երկրորդ նախընտրական վակցինացիա ներկայացումը։ Համեցեք Всё։ Что, տենց կարծ։
Ну, в общем, Դե ինչ ասեմ, ստենդափ ենք անում, համեցեք։ System կետը։ Բարձր կան տոմսեր, կարելի առնել օնլայն։ Ասես որտեղից մարդիկ վերցնել այդ Ասա, տոմսերը։ ասա։ Ticket system կետը մտնում եք, տոմսերը գնում եք, գալիս եք ու պատվաստվում եք ընտրություններից առաջ։ Հիմա կարամ ասեմ, համեցեք։ Ընտրությունները ունեն շատ դրական կողմեր։ Դուք ընտրում եք ով է ղեկավարելու երկիրը, դուք որոշում եք ով է երկիրը ներկայացնում արտասահմանում, երկրի ղեկավարը դուք եք։ Բայց ստեղ կան տհաճ նյուանսներ։ Օրինակ, ընտրակաշարքը, որի արդյունքում դուք չեք որոշում ով է ղեկավարում երկիրը, ու ընդհանրապես ոչ մի բան դուք չեք որոշում։ Ընտրակաշարքը ծխելու նման մի բան է, հենց նստեցիր վրեն, կյանքը մի 7 տարով կարող է պակասել, որովհետև կարող եք նստել բանտ։ Միջին ընտրակաշարքի չափը կարող է հասնել նույնիսկ մինչև 100,000 դրամ, կարող է թվալ, որ շատ է, բայց դրա դիմաց կարող եք մինչև 7 տարի անցկացնել անազատության մեջ։ Համ երկիրն է վարի գնում, համ էլ դուք եք գնում բանտ։ Ամեն կողմից տհաճ իրավիճակ է։ Մի վերցրեք ընտրակաշարք, վայելեք կյանքը ազատության մեջ։ 21-րդ դարն է վերջի վերջո։ Թվում էր, թե Փաշինյանի քարոզարշավի բոլոր պորտկումներին անդրադարձանք առաջին մասում, բայց այդքան միամիտեք։ Ժամ առ ժամ ստանում ենք նորանոր պորտկումներ։ Այո, համաձայն ենք։ Թող ռադն մենք։ Հավարել եք դու, կարա։ Արա դե ի՞նչ է կատարվում, ոչ մի ձև չեն թողում, որ Փաշինյանը պահի ԿՊ-ի բարեվարկության կանոնները։ Մաստեղ շատ հետաքրքիր է, քանի հոգի ներկաներից ֆիքսեցին, որ պետքա հեռանան, ռադել են մենակ պսևդո էլիտաները, բուն հասարակ արցախցիները, օքեյ է, կարան մնան։ Ու вообще պսևդո էլիտաները, այդ բոլորը ոնց որ քաղաքացիներ չեն, որ օժտված են ու ինչ որ իրավունքներով։ Այս աքսորելու թեմա է բացում։ Չէ, ինչ որ պահի Փաշինյանը զգաց, որ այս թեման գրում է շատ վատ ուղղությամբ ու սկսեց պաշտպանել Ղարաբաղի ժողովրդին։ Ղարաբաղի ժողովրդին եք պատանդ վերցրել։ Եկել են Ղարաբաղի հարց։ Ղարաբաղի հարցը որ դնեք զոհվեք։ Դուք ես կենթանի ընդհանրապես։ Դուք ես կենթանի։ Դուք ես կենթանի, որ մի հատ էլ 5000 զոհի մասին եք խոսում։ Այդ տական։ Ինչի ես կենթանի։ Ինչի ես կենթանի։ Նայ, քանի որ այս վերջերս մենք անդադ Եվրոպա գնալու ու մտնելու մասին ենք խոսում, հուսով եմ Մակրոնին ոչ ոք չի թարգմանելու այս կտորը ու ցույց տա, որտեվ դա հնչում է որպես Pourquoi vous êtes encore en vie? Vous aurez de mourir. Դուք ինչի եք կենթանի։ Դուք պետք է բացատրություն տաք ինչի եք կենթանի, որ մի հատ էլ ասնեք 5000 զոհ։ Ինչի ազոհ եք 5000 եղել։ Ինչի՞ չեք դուք այդ զոհերի մեջ։ Ստահակներ, ինչի դուք այդ զոհերի մեջ չեք։ Օսիպյան ասում է դու պետք է ինձ ամա։ Դու ով ես արա։ Դու ով ես որ ես քեզ պետք է իմանամ։ Մի բարգացեք, պարոն վարչապետ, մի բարգացեք։ Ընտրությունները 26-ին քվեարկում ենք։ բայց գացեք ինչ կտրուկ քարոզարշավային թերժ կարմիր ռեժիմից անցավ քարոզարշավային կանաչ ռեժիմ։ Ամեն դեպքում համարենք, որ այս ու մինչև այս եղած ամեն ինչը սպառնալիքներ չէին։ Որովհետև դա դժվար երկրի առաջնորդ մարդ սպառնա ու ենել ընտրությունից առաջ։ Երբ Դանիել Յուհաննիսյանի ու եվրոպական դիտորդների սուր աչքերը, մանոկլովից սուր աչքեր, հետևում են ամեն խոսքին, ամեն տառին։ Հայաստանի Հանրապետության օրենսդրության սահմանված կարգով եւ որպես ժողովրդի մանդատ ունեցող մարդ ես կոնկրետ անձանց սպառնում եմ, որ նրանք նստելու են, որ եւ պետքա նստեն։ Այս տարիների ընթացքում Իգեն տարօրինակ ու շատ անհայտ դիմակավորներին մի քիչ ուրիշ ձև սպառնաց։ Ոչ մի դետալ բաց չթողեց։ Ես ասում եմ, հետո որ մասկեքով ավտոմատուսներին դրած խոսում են, ես դրանց հատ գտնելու եմ ու սատկացնելու եմ։ Բարիս իրավական հերթին ասում եմ, ուզում եմ հասկանալ, դա ֆիզիկապես ո՞նց ենք պատկերացնում։ ապա մարմինները ասֆալտ ուտացնելով իրանց տանելու են գցեն քրեակատարողական հիմնարկը։ Չէ, ասֆալտը նոր էին փռել, ունես չէ որ իդեալական ասֆալտ էր։
Նայ, քանի որ այս դրվագները կարան անverջ լինեն Փաշինյանի հետ, առաջարկում եմ ուղղակի կամայական որոշում կայացնել, որ մենք անցնում ենք մյուս տեխնատուներին։ Всё։ Նարեկ Կարապետյանը իր քարոզարշավը անցկացնում էր Շենգավիթում։ Ավելի շուտ երրորդ մասում, ու ախպերս երրորդ մասում անգամ օդը ինքը մի քիչ ուրիշ ձև է, այսա կհասկանաք։ Քանի որ գտնվում ենք Շենգավիթում, նաև ուզում եմ ասել հարգանքներս աղբերներին։ Բայց չհստակեցրեց որ աղբերներին, անուշ աղբերներին, նստած աղբերներին, պպզած աղբերներին, լավ աղբերներին։ Աղբերները հասկացան, որ աղբերների մասին է խոսքը, ճիշտ աստեղ մեր գեներային դարում լավ կլինի նաև քուրերին մեկու ողջույն փոխանցել, բայց դե օքեյ է։ Ապետի երրորդ մասն է դետ կա, չկան դե տենց բաներ։ Դեր բայց պետք է ասել, որ անգամ գախտնա լսված տասովշիկները շատ լավ են վերաբերվում Նարեկին։ Լսին ու բանաց։ Ինչ շատ լավ չկա։ Սալս ընդունումն ու սալասը ճանիշն կանի, որ մարկած վերց է։ Լավ չկել է։ Խաղը աշխանի մի վերց է։ Իշտալի շեղը ճանիշ։ Ափապես ինչ նորություններ, համ չալի շանում, համ էլ չի քվեարկելու իրան։ Բակ, չալիշ Թիֆլիսի բարբարով նշանակում է դե ոնց որ քյոմագ էլի, որը Արցախի բարբարով նշանակում է նու պատերշկա էլի, որը Վլադիվոստոկի բարբարով նշանակում է օժանդակ էլ աջակցել ինչ որ։ Եկեք մի հատ նախ մարսենք այս գուժը։ Ենթադրալ տասովշիկը, որը ենթադրաբար տասովկա է անում հանուն ուժեղ Հայաստանի, չի պատրաստվում ընտրել իրենց, այլ փոխարենը կգնա կընտրի, չգիտեմ, Նիկոլ կամ Քոչարյան, արդյոք ստեղ չկա ինչ որ տասովշիկական էթիկայի կանոնակարգի խախտում։ Այ տենց սկզբունքային տասովշիկ է մարդը։ Այդ ընթացքում տեխնացու Արման Թաթոյանը հրապարակեց Voice, որտեղ ենթադրաբար ուսանողներին ստիպում են գնալ Փաշինյանի հավաքին։ Ու նորից ամեն րոպե սպասում ենք Դանիել Յոհաննիսյանի հաղորդմանը այս հանցագործության մասին, ենթադրական։ Եղեգջան վաղը ժամը 5-ին մեր Կարմիր ակումբի հրապարակում պիտի հավաքվենք երկու կուրսին էլ վերաբերվում է։ Ես հասկանում եմ, որ գյուղերից տեղից ունենք եկողներ, որ չի բացառվում, որ չկարողանան գալ։ Նրանք ովքեր շատ հեռվից են գալի, հնարավոր է խնդիր չկա, ասենք, մի քանի հոգու բացակայություն ոչինչ, բայց նրանք ովքեր ունեն այդ հնարավորությունը գալու նամանավանդ քաղաքի բնակիչներ, խնդրում եմ, ես էլ եմ գալու ժամը 5-ին հրապարակում։ Դե հիմա խեղճ դասախոսա ում պարտադրել են սա անել, կմտածեք դուք, բայց ախր օրենքը ու Դանիել Յովանեսյանը կներեք տավտոլոգիայի համար ասում են, որ ոչ մի կապ չունի ով է դա անում։ Մանավանդ Թաթոյանը որոշ փակագծերի բացում է։ Այս զայնագրությունն այն մասին է, թե ինչպես է այսօր հենց հիմա Արմավիրում ԿՊ-ն պարտադրում ուսանողների մասնակցել իր նախընտրական հավաքին։ Ու դա անում է այս զայնագրության մեջ Արմավիրի ԿՊ-ի ավականու անդամ, այսինքն պաշտոնատար անձ, Ինչ որ չափազանց նուրբ է բացում այդ փակագծերը։ Թաթյան ջան, մոտս տպարություն է, որ լավ էլ գիտեք ով է, բայց sense դանդաղ արտասահմանյան, որ բացում եք այդ փակագծերը, կարող է օրացույցի վրա արդեն հունիսի 8-ը լինի։ Նարեկը փորձում է ասել մի քիչ ավելի դավ կա։ Հա, էլի, Թաթյան ջան, ատամներ ցստվեք։ Իսկ մենք շարունակենք վայելել ուտեչկա տված voice-ը, գաղտնագրությունը, ձայնագիրը։ Այնպես չլինի, որ ես գնամ կանգնեմ հրապարակում ու տեսնեմ, որ իմ երկու խմբից ոչ ոք չկա։ Նայեք, տեսեք, ես պիտի իմ տնօրինության երեսը բարձրանեմ, դուք էլ իմ։ Հա, երեխեք ջան, մոռացա ասեմ, համիկ կա լինելու։ Ինչու՞ չէ, համերգը կվայելեք, կդիտեք, լավ ժամանակ անցկացնեք, ուղղակի չգիտեմ ինչն է պատճառը, բայց նաև հանձնարարված է, որ մաքսիմալ շատ լինենք։ Վայ, համերգը ալնելու երեխեք ջան, ես որ թողեք ձեզ քշեն հրապարակ, որ ցույց տան ինչքան մարդ է իբր թե աջակցում իրանց ուժին։ Ստեղ թույլ տվեք լրջանամ, էլի։
Իդեպս պրակտիկան նենց ա եղել, որ միշտ էլ եղել է, բայց ոնց որ ամենանուրբ խավին ա գտնում, ոնց որ ուսանողները, որոնք նոր են մտնում կյանք, տեսնում են, որ ինձ դասախոսները, ցանկացած պաշտոնյա, տո քաղաքականությունը ընդհանրապես հենց դեմից սաղ fake ա ու սաղ կեղծած ա, ու իրանք մի հատ ընտրություն ունեն, կամ խաղան էս fake խաղը, կամ вообще թողնեն գնան ոնց որ ուրիշ երկրում ապրեն, ու ոնց որ կոտրում եք մարդկանց, ովքեր նոր պետք է մտնեին կյանք։ Ի վերջո Թաթոյանը այնքան ազդվեց Նարեկից, որ բոլոր փակագծերը բացեց։ Հիմա նաև ընթացքում ուսանողները հարցնում են եւ ասում են, որ գիտեն, որ Փաշինյանն է լինելու հավաքին։ Տեսեք հիմա ինչ է այս կինը, որի անունը իդեպ Լուսինե Գրիգորյան։ Ես հիշում եմ, որ Չարչյանին զրկեցին մանդատից, հենց շատ նմանատիպ ձայնագրության համար։ Լավ, տեսնենք ինչպես է ընկեր Գրիգորյանը արձագանքում այն մի քանի մտածող ուսանողներին։ Ես էլ շատ բան գիտեմ։ Եկեք չքաղաքականացնենք, ավելորդ ոչինչ չգրենք։ Ասվել է, գնում ենք հրապարակ։ Եղավ։ Վիտալի ջան, որտեղ երբ գնա, չգնա, ժամը 5-ին հրապարակ։ Ինչքան դժվար ընկալեցիք, ինչ որ ասեցի։ Վայ։ Ասում եմ մի քաղաքականացրեք, ոչինչ ավելորդ բաներ մի գրեք։ Երեխեք մի քաղաքականացրեք ԿՊ-ի հավաքին գնալ, էսի էպիկ է, ոնց որ ասես երեխեք գերեզման գնալուց այնց սքոյ ենթատեքս մի տվեք, կամ սերը ու ամուսնությունը իրար հետ մի խառնեք, երեխեք։ Բանկ թալանողներին քրեական ենթատեքստ մի տվեք, երեխեք։ Հա, մոտավորապես այս բանը դրա համար գնանք առաջ, հասնենք, տեսնենք մյուս տեխնացուները ինչ են անում, օրինակ Արամ Սարգսյանը, հիշում եք, Amazon-ներ բերում, iPhone-ի գործարաններ, բան։ Էդմոն Մարուկյանն ասում է Արամ Սարգսյանը հույսի վաճառական է։ Ես չեմ նեղանում դրանից։ Ես համարում եմ, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսն էլ հույսի վաճառականն էր։ Ու ամենամեծ հույսի վաճառականը, որտեղ ինքն ասում էր մեռնելուց հետո էլ կյանք կա։ Հարություն կա։ Եվ ինչքան մի 40-47 օր էր անցել վերջի անգամ, երբ ինչ-որ մեկը ինքն իրան համատեց Հիսուսի հետ, եւ ահա կրկին։ Նայեք հավատքը ոնց աշխատում, կամ ընդունում եք, որ կա կյանք մահից հետո, կամ եթե մտածում եք, որ դա այդպես ստից հույսեր են, դուք ուղղակի աթեիստ եք, այդպես մեջտեղը ոչ մի բան չկա։ Այս մարդը հավատում է, որ հեսա iPad-ները հավաքվում են Հայաստանում, իսկ դու անհավատության մեջ ես մեղադրում։ Ես ուղղակի փորձում եմ ասել, որ ցանկացած իրավիճակում, եթե ընտրությունը կանգնած է նրա մեջ, որ դու քեզ համեմատում ես Հիսուսի հետ կամ չես համեմատում, միշտ ընտրեք վերջինը։ Okay, Քոչարի Arthur Brothers Զարթոնքը։ Մի հատ ենք ուր հասան են մեզ խոստացված 80,000 քենիացի զինվորները։ Վարձկանները կամ վարձու բանակը, ասենց ասենք, հա, մեր գաղափարակիցները, քրիստոնյա եղբայրները կամ ասենց ասենք, նրանք կանոնավոր բանակի գործը հեշտացնողներն են։ Կանոնավոր բանակը ունի դիրք, ունի մատակարարում, իսկ վարձու բանակները հիմնականում հատուկ ջոկատի գործը, նա չունի շփման գիծ, նա օրը 10 անգամ է շփման գիծը անցնում է եւ հարվածում է մատակարարման։ Քենիացիները աշխարհում մի բանով են հայտնի, դա շատ արագ վազելն է։ Հիմա արդյոք մեր բանակին բարեփոխվելու համար հենց այդ ձիրքն է պետք։ Այսինքն մնացած լրիվ օքեյ, հենց այդ նյուանսի վրա ես գնում։ Ես մակերեսային եմ Arthur Brothers-ին ուսումնասիրել, եկեք Arthur Brothers-ից անցնենք Levon Brothers-ին։ Ռազմավարական Հայ ազգային կոնգրեսը պնդել է առաջնային նպատակը երկարաժամկետ խաղաղության հաստատումը պետք է լինի։ Մեր ծրագրի Երբ իրենք իշխանության գան, Հայաստանը կկնքի դարի գործարքը։ Իրականություն կդառնա թրիփ գումարած BRICS ծրագիրը։ Ոչ թե Զանգեզուրի միջանցք, այլ հանգույց պետք է լինի, ասել է ՀԱԿ-ը, որ կարևոր է համարում Հայաստան-Իրան երկաթուղու կառուցումը։ Հայաստանը մեկ երկրի Իրանի միջոցով ելք կստանա դեպի Հնդկական օվկիանոսի նավահանգիստները։ Պարոն Զրաբյան, խիպդի թրիփը թողի, որ Իրան միանա BRICS-ը, որտեղ միակ պատճառը, որ ստեղծվել է BRICS-ը, ինքը ստեղծվել է ոնց որ արևմուտքին ինադու, թրիփին ինադու։ Էդի այնքան հավանական է, ինչքան եթե խոստանանք, որ մենք գանք իշխանության, Coca-Cola-ն ու Pepsi-ն կմիավորենք։ Եթե մենք գանք իշխանության, Ռեալն ու Բարսան իրար գոլ խփելու փոխարեն միասին յարխուշտա կպարեն։ Գուրգեն Սիմոնյանը մեզ հաճախ մի ամբողջ 3 հոգի ամեն հաղորդման տակ մեղադրում է, որ քիչ ենք անդրադառնում կամ հրավիրում, մեծ որ հիմա անդրադառնում են եւ այսպես Գուրգեն Սիմոնյանը Հայաստանի շնորհապետական կուսակցության ներկայացուցիչները եւս անցած 10 օրերին ներկայացրել են իրենց առաջնահերթությունները։ Հայաստանը պետք է ունենա 6-րդ սերնդի պատերազմներին պատրաստ բանակ։ Դե, ինչպես հասկացանք բրոշուրից, Գուրգեն Սիմոնյանը ունի մանժետ։
Եվ շատ հնարավոր է Apple Watch։ Այսքանը այս շաբաթվա քարոզարշավից մնացեք մեզ հետ, մենք կշարունակել ծերանալ ձեր փոխարեն։ Շարունակել։ Դզի մանշետ։ Դե վсё, բաչո։ Վաղվանից դու ըմբշամարտի ֆակուլտետի ուսանող ես։ Բայց ես այթեշնիկ էի ուզում դառնալ, Python, Java։ Լավա, իսկ ընտրությունների գնացել ես։ Չէ, խառն էի։ Այ երբ որ ընտրությունների չես գնում, ընտրում են քո փոխարեն։ Դե գնա մտի գրնոյի մոտ։ Չէ, կգնամ ընտրությունների, կգնամ, վաղը։ Մեր տրամադրության գործընկեր Վեդի Ալկոն հիշեցնում է, որ մոտենում է մայիսի 28-ը։ Մենք հիշեցնենք, որ դա Հայաստանի առաջին հանրապետության օրն է։ Ու դե թույն առաջարկ բոլոր խմիչքները 15-ից 20% զեղչով Պուշկինի 15 ահասցեում։ Վեդի ալկո, այդ ուր առանց լավագույն ավանդույթներ։ Այսքանն էր այսօր Arm Comedy-ն։ Վերջում առաջարկում ենք դիտել օրվա վիդեո բացը։ Պարոն Մաթևոսյան, աշխատանքի չեք բա։ Այն չես ուզում արա, եկա կնիքի։ Աշխատանք եմ, հանրապետության վարչապետն է, հերիքան է կար։ Ես անցնում գորալու անդադ։ Իշխուժան Նիկոլ եմ նայեք, հետո էսի Բայց դու եկել ես նախընտրական վակցինացը կովարաչի ազդը, հա։ Դե ես ես միս կոմից էի, բեմի իմ դե չի ազդել, բայց այս էլ պատրոնում ուզում խոսամ, вообще այս ներվայնացող բանի ալիքի մասին ու ինչա ուրա դա դրա ապագի է որն անելու։ Այսօր հեսա մի հատ նայեք։ Իդեպեսի Քարոզարշավի տոլի սկիզբնա տոլի մեջտեղներն են, վախենում եմ պատկերացնել։ Հա, այսպես կոնկրետ դիմակները, ձեռնոցները դուրս են գալի ու սկսում է ասես տոտալ սրաչը։ Որի մասին Patreon-ը պատմեմ։ Միացեք մեր Patreon-ին եւ այսուհետ գազի մարդը ձեր տան հաշիվը մի քիչ ավելի քիչ կգրի։